Litorin. Alo. Ayo. Ben bir kokavle davranacağım aslında. İherke. Ben bir kok. Barım düz. Yed mahtume bolog mafnan kisnevin hacok yeluytun enal. Yev anzamp ձեզ պարոն Կարապետյան շնորհավորում եմ ձեր երկի պրեմիերայով։ Ինձ անձամբ շատ դուր եկավ, կարող եմ ասել, որ ամիջական, այսպես ասած, զգացմունքային կատարում է ֆրանսական շանսոնիերների բանով ինչ-որ ոճով։ Ես այդ կարծիքի եմ, ձեզ էլ ցանկանում եմ հետագա էլ ավելի հաջող կլիպներ նկարահանել և այս նույն ժամին շանթ հեռուստալիքով ցուցադրվում է սուպերստար մրցույթը, ես կարող եմ ասել մեր հանդիսատեսների համար շատ ավելի գերադասելի է ձեր ալիքով մրցույթը նայել, որովհետև երեխաները, ընդհանրապես երիտասարդները, ուզում եմ ասեմ, հայկական ոգով հայկական երգեր են կատարում, ինչը մեզ շատ ավելի դուր է գալիս, քանի թե այն ծամածրությունները, որ սուպերստարի մասնակիցներն են կատարում, անգլերեն լեզվով են կատարում, ինչ-որ արհեստական մկկալով, աֆրիկական ինչ-որ ռիթմերի տակ մկկալով, դա ես չէի ասի, որ մեզ դա պետք է։ Եվ մի փոքր դիտողություն ունեմ մրցույթի մասնակիցներին, ես օրինակ շատ կուզենայի, որ երեխաները ուշադրություն դարձնեն իրենց շարժու ձևին, պարին բշակեն, որովհետև մեկ-մեկ ուղակի չեմ ուզում այդպես արտահայտվել, բայց պետք է ասեմ, վուլկարության է հասնում, պետք է ինչ-որ կողքից գնահատողներ լինեն, և այսպես ասած ինչ-որ մի նախապատրաստական աշխատանք կատարվի այդ ուղությամբ, գուցե հետագայում այդ բանի համար էլ գնահատականներ տրվեն, չգիտեմ, իսկ այժմ ուղակի ուզում եմ բոլորին ցանկանամ կանաչ ճանապարհ։ Շնորհակալություն, ես ուղղակի մի բան ասեմ, որ մեզ մոտ մոտեցումը հետևյալն է, եթե երեխան ունի արժանիքներ, ունի շնոր, ժողովուրդը սկսում է սիրել այդ երեխային և պատվիրում է, եթե ոչ միայն բարեկամները կպատվիրեն, փաստորեն յուրաքանչյուր մասնակիցը պետք է հմտանա և ասենք թե դրսևորի իրեն այնպես, որ իրեն սիրեն, դա է։ Մնացածը մենք թողում ենք առանց մեկնաբանություն։ Շնորհակալություն ձեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն, Արաքսի Արաքելյանն ենք ներկայացնում երկրորդ անգամ։ Արաքսի, ինչպես է կոչվում երգդ։ Անցանուր էր։ Խնդրեմ։ Անցանուր էր ու տարիներ անվերադարձ գնացիր իմ սեր, անցան օրեր ու տարիներ անվերադարձ գնացիր իմ սեր, ես չեմ ուզում քեզ մոռանալ, ես չեմ ուզում հավետ հեռանալ, կարոտի սրտից սերներ բխում, միայն քեզ սիրել եմ ուզում, երազումս քեզ տեսա, իմացա, որ էլ չես գա, և այդ ժամ ես հասկացա, որ սրտումդ սեր չկա, երազումս քեզ տեսա, իմացա, որ էլ չես գա, և այդ ժամ ես հասկացա, որ սրտումդ սեր չկա, այսքան դաժան բախտն ինչի՞ս էր, որներ մեղքս ասա ինձ իմ տեր, այսքան դաժան բախտն ինչի՞ս էր, որներ մեղքս ասա ինձ իմ տեր, ես չեմ ուզում քեզ մոռանալ, ես չեմ ուզում հավետ հեռանալ, արազի սրտից սերներ բխում, միայն քեզ սիրել եմ ուզում,
Երազումս քեզ տեսա, իմացա, որ էլ չես գա, եւ այդ ժամ ես հասկացա, որ սրտումդ սեր չկա. Երազումս քեզ տեսա, իմացա, որ էլ չես գա, եւ այդ ժամ ես հասկացա, որ սրտումդ սեր չկա. Շնորհակալություն Արաքսյան, նշենք 21 միավոր ունի, այս երգի համար ժյուրին գնահատում է 5-5-5-5, 20 միավոր, ընդհանուրը 41. Արաքսյան, շնորհավորում եմ քեզ, ցանկանում եմ ամենայն բարիք։ Շնորհավորում եմ քեզ։